Հարգելի ընկերներ, այս տեսագրությամբ կքննարկենք հակախոցային դեղերի դասակարգումը եւ կանադառնանք մեկ մասնավոր դեղախմբի H2 պաշարիչներին, կուսումնասիրենք վերջիններիս քիմիական կառուցվածքը, ֆարմակոդինամիկան, կտեսնենք նաեւ այն պրեպարատները, որոնք գրանցված են Հայաստանում։ Սլայդում բերված է հակախոցային դեղերի դեղաբանական դասակարգումը։ Ինչպես տեսնում եք, առանձնացնում ենք 4 հիմնական խմբեր։ Առաջին խումբն ամենաարդյունավետն է եւ ամենահաճախ նշանակվողը։ Այս խմբի ներկայացուցիչները բոլորը հանդիսանում են ստամոքսի աղաթթվի սեկրեցիան նվազեցնող դեղանյութեր։ Խումբն իր հերթին բաժանում է 3 ենթախմբերի՝ հիստամինային H2 ընկալիչների պաշարիչներ, ցիմետիդին, ռանիտիդին, նիզատիդին, ֆամոտիդին եւ ռոքսատիդին եւ պրոտոնային պոմպի պաշարիչներ, օմեպրազոլ, էսոմեպրազոլ, լանսոպրազոլ, պանտոպրազոլ, ռաբեպրազոլ եւ դեքսռաբեպրազոլ։ Այս խմբին են պատկանում նաեւ խոլնոպաշարիչները՝ պիրենզեպին, պրոպանթելին եւ օքսի ֆենոնիում անվանումներով։ Պետք է նշել, որ այսօր կլինիկական նշանակություն ունեն միայն A եւ B խմբերը, C խումբը, խոլնոպաշարիչները այլևս չեն կիրառվում։ Երկրորդ խմբի մեջ ընդգրկված են ստամոքսահյութը չեզոքացնող դեղանյութերը, որոնք, ինչպես անունն է հուշում, ոչ թե ընկճում են աղաթթվի սեկրեցիան, այլ քիմիական փոխազդեցության միջոցով չեզոքացնում են այն։ Սա դեղերի ազդեցության քիմիական մեխանիզմի օրինակներից է։ Խմբի դեղանյութերն անվանում են նաև անտացիդներ։ Սրանք իրենց հերթին լինում են համակարգային ազդեցության, այսինքն օգտագործման ժամանակ ստամոքսում աղաթթվի չեզոքացումից հետո անցնում են համակարգային արյունահոսք եւ ոչ համակարգային, որոնք ներծծվում են աղիներից ընդամենը 1-2%-ով։ Համակարգային ազդող անտացիդներն են նատրումի բիկարբոնատը կամ կերակրի սոդան եւ նատրումի ցիտրատը։ Իսկ ոչ համակարգային անտացիդներն են մագնեզիումի հիդրոքսիդը, մագնեզիումի տրիսիլիկատը, ալյումինիումի հիդրոքսիդը եւ մագալդրատը, ինչպես նաեւ կալցիումի կարբոնատը։ Անտացիդների երկու խմբերից առավել կիրառվող է դրանց համակցումները։ Երրորդ խումբ դեղերը գաստրոպրոտեկտորներն են՝ սուկրալֆատ, կոլոիդալ բիսմութի սուբցիտրատը եւ միզոպրոստոլը։ Այս խմբերի դեղերը խթանում են պաշտպանիչ գործոնները, քիչ ազդելով ագրեսիվության գործոնների վրա։ Մեծացնելով պաշտպանիչ գործոնների ազդեցությունը, վերականգնում են խախտված բալանսը, հանգեցնելով խոցերի լավացման։ Այս խմբի դեղերի արդյունավետությունը սահմանափակվում է առանձին դեպքերում վերջիններից նշանակմամբ կամ առաջին խմբի հետ համակցված, որը կքննարկենք մեր հետագա տեսանյութերում։ Եվ վերջապես, վերջին խումբ դեղերը հանդիսանում են Helicobacter pylori հակաբակտերիալ դեղանյութերը։ Այս խմբում ընդգրկված են այն հակաբակտերիալ միջոցները, որոնց նկատմամբ Helicobacter pylori-ի զգայունությունն առավելագույնն է։ Հաշվի առնելով, որ Helicobacter pylori-ն առկա է խոցերի բավականին մեծ տոկոսում, ապա այս խմբի դեղանյութերն հաճախ կիրառվում են եւ ընդգրկված են բուժման սխեմաներում։ Մինչև H2 պաշարիչների քիմիական կառուցվածքին եւ ֆարմակոդինամիկային անցնելը պատմական կարճ ակնարկ։ Հայտնաբերումը կապված է Ջեյմս Բլեքի անվանման հետ, ով 1988 թվականին արժանացել է Նոբելյան մրցանակի ցիմետիդինի եւ պրոպրանոլոլի հայտնաբերման համար։ Բլեքը 1964 թվականին համագործակցելով Սմիթ Կլայն եւ Ֆրենչ ընկերության հետ հայտնագործում է աղաթթվի սեկրեցիան ընկճող առաջին դեղանյութը H2 պաշարիչը, ցիմետիդինը, տագամետ վաճարքային անվանմամբ, որը 1975-ից 1976 թվականներից սկսած դարձավ բժիշկների կողմից նշանակվող առաջին դեղանյութերից մեկն ամբողջ աշխարհում։
Եվ 1970-ից 1990-ական թվականներին H2 պաշարիչները հանդիսանում են առաջին ընտրության դեղամիջոցներ խոցի գաստրիտի բուժման համար ամբողջ աշխարհում։ Helicobacter pylori եւ պրոտոնային պոմպի պաշարիչների հայտնաբերումից հետո այնուհետև դրանց կիրառությունը զգալիորեն նվազեց։ Անդառնալով քիմիական կառուցվածքին, H2 պաշարիչների կառուցվածքը նման է հիստամինին, ահա դուք տեսնում եք աճ անկյունում, ուստի դրանք կարող են պաշարել հիստամինային ընկալիչները, դուրս մղելով հիստամինին սեփական ընկալիչներից։ Այսօր առավել շատ կիրառող H2 պաշարիչներն են պատկանում ցիմետիդինը, ռանիտիդինը, ֆամոտիդինը եւ նիզատիդինը։ Այժմ որոշակի տեղեկատվություն Հայաստանում 2017 թվականին կիրառվող եւ գրանցված H2 պաշարիչների վերաբերյալ։ Ինչպես արդեն նշեցինք, ցիմետիդինը հանդիսանում է այս խմբի առաջին պրեպարատը, սակայն այն Հայաստանում գրանցված չէ եւ չի կիրառվում, քանի որ ինչպես մենք կտեսնենք հաջորդիվ, վերջինիս կողմնակի էֆեկտներն առավել են մյուսներից։ Ռանիտիդինը Հայաստանի դեղատներում հանդես է գալիս հետևյալ վաճառքային անվանումներով։ Ունենք նաև հայկական արտադրության ռանիտիդին, ռանիտակ անվանումը։ Մյուս պրեպարատը, որն ավելի շատ է կիրառվում նախորդից, ֆամոտիդինն է, սլայդում պատկերված են հիմնական ՀՀ-ում գրանցում ունեցող պրեպարատները։ Իսկ օրինակ ԱՄՆ-ում ռանիտիդինը հայտնի է Զանտակ անվանումը, որը գրանցված չէ Հայաստանում։ Ռանիտիդինն արտադրվում է թաղանթապատ հաբերի, ինչու թաղանթապատ, որովհետև պետք է այդ նյութերը չքայքայվեն ստամոքսում, թթվային միջավայրում, եւ արտադրվում է նաեւ ներերակային ներարկման լուծույթների ձևով։ Նիզատիդին եւ ռոքսատիդին ակտիվ նյութերով պրեպարատներ Հայաստանում գրանցված չեն, դեռ բացակայում են։ Միգուցե հետագայում մենք ունենանք նաև դրանց գրանցումը Հայաստանում։ Այժմ քննարկենք H2 պաշարիչների ֆարմակոդինամիկան, այսինքն ազդեցության մեխանիզմը։ Հիստամինային պաշարիչների ազդեցության հիմնական թիրախն է հանդիսանում ստամոքսի աղաթթուն արտադրող պարիետալ բջիջը։ Այդ բջիջների վրա տեղակայված հիստամինային H2 ընկալիչների խթանումը հիստամինով ակտիվացնում է աղաթթվի սեկրեցիան։ Հիշեցնեմ, որ հիստամինն արտադրվում էր պարետալ բջիջների հարևանությամբ տեղակայված էնտերոքրոմաֆինանման բջիջների կողմից։ Ռանիտիդինը եւ նրա համանմանները հանդիսանում են H2 ընկալիչների անտագոնիստներ։ Պաշարելով հիստամինային H2 ընկալիչները, այս միացություններն ընկճում են հիստամինով միջնորդավորված աղաթթվի արտադրությունը։ Այս դեղերի ազդեցությունը խիստ ընտրողական է եւ սահմանափակվում է միայն հիստամինային H2 ընկալիչներով։ Որպես H2 ընկալիչների հավելյալ մեխանիզմ, պետք է նշենք, որ հիստամինային ընկալիչների պաշարումը նվազեցնում է նաև գաստրինի եւ ացետիլխոլինի անմիջական ազդեցությունը։ Այսինքն, H2-ի պաշարման պարագայում նույն գաստրինի եւ ացետիլխոլինի ազդեցության ուժը եւս նվազում է, վկայելով այն մասին, որ հիստամինը պոտենցում է մնացած մեդիատորների ազդեցությունը պարիետալ բջիջներում։ Մյուս կարևոր հատկությունը, որ դուք պետք է իմանաք, այն է, որ հիստամինային պաշարիչներն առաջին հերթին նվազեցնում են աղաթթվի բազալ սեկրեցիան։ Ուստի առավել նպատակահարմար է կիրառությունը 12 մատնյա խոցերի ժամանակ, քանի որ վերջիններիս լավացումն անմիջապես առավելապես կախված է գիշերային ժամերին արտադրված աղաթթվից։ Նմանատիպ դեպքերում դեղերը նշանակում են հիմնականում քնելուց առաջ, ընթրիկից հետո։ Չնայած որ դեղերն առավելապես ընկճում են աղաթթվի արտադրությունը, սակայն քիչ չափով նվազում նվազեցնում են նաև պեպսինի,
արտադրությունը։ Վիտամին B12-ի ներծծման գործընթացի վրա դեղանյութերը կլինիկորեն արտահայտված ազդեցություն ունեն, որը դրական է համարվում վերջիններիս համար։ Ստամոքսի կամ կերակրափողի մոտորիկայի, ինչպես նաև սեղ մամկանների կսկողականության վրա այս պրեպարատները ևս անմիջական ազդեցություն ունեն։